Ձեռք բերեք իտալական եւ գերմանական նորաոճ պաստառների նշված տեսականին իդեալ համակարգից ամանորյա հատուկ գներով։ Մեկ հատը սկսած ընդամենը 3900 դրամից։ Պեկ նախկին բարձրաստիճան պաշտոնատար անձի վերաբերյալ հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթի շրջանակում պաշտոնայական լիազորությունները չհրաշայելու մեղադրանքով ձերբակալվել է Պեկ նախագահի նախկին տեղակալ Վախթանգ Միրումյանը։ Քննչական կոմիտեն պարզել է, որ ՎԿ-ն իր բնակարանը մաքրելու պահանջը մերժելու պատճառով նախկին կնոջ ԱՀ-ի հետ առաջացած վիճաբանության ընթացքում խոհանոցային դանակով բազմաթիվ հարվածներ է հասցրել նրա մարմնի տարբեր մատվածներին, սպանելով վերջինիս։ Հարուցվել է հանրային քրեական հետապնդում, որպես խափանման միջոց կիրառվել կալանքը։ Դեկտեմբերի 20-ին տեղեկություն է ստացվել, որ հիվանդանոց է տեղափոխվել մի քաղաքացի, ում առողջական վիճակը գնահատվում է ծայրահեղ ծանր։ Վիրավորը 36-ամյա Աշոտն է։ Պարզվել է, որ վիրավորին Հակոբ Պարոնյան փողոցի 7 հասցեում գործող հյուրանոցի նախասրահում կենցաղային հարցերի շուրջ ծագած վիճաբանության ժամանակ դանակով հարվածներ է հասցրել եղբայրը 41-ամյա Վլադիմիրը։ Նա ձերբակալվել է։ Հակակոռուպցիոն դատարանի որոշմամբ Ձորակ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող անձանց խնամքի կենտրոն պետական ոչ առևտրային կազմակերպության նախկին տնօրեն Սխն մեղավոր է ճանաչվել խոշոր չափի կաշառք ստանալու եւ պաշտոնական լիազորություններն անցնելու մեջ։ Նա 2014 թվականից մինչև 20 թվականը զբաղեցնելով կենտրոնի տնօրենի պաշտոնը կենտրոնի խնամակալ ԱԹ-ին պատկանող բնակարանի 2/3 մասնաբաժինը վաճառելու համար լիազորագիր տրամադրելու նպատակով 2019 թվականին ԱԹ-ի հորաքույր ՎԹ-ից եւ ԷԹ-ից պահանջել է $6000 ԱՄՆ կաշառք։ Պայմանավորվածության համաձայն ստացել է $2000 ԱՄՆ կաշառք, նախնական գումար եւ խնամակալության ու հոգաբարձության մարմնի համապատասխան թույլտվություն չունենալու պայմաններում 2 տարի ժամկետով տվել լիազորագիր, լիազորելով կենտրոնի շահառու ԱԹ-ի հորաքրոջը ՎԹ-ին հանդես գալ որպես կենտրոնի շահառու ԱԹ-ի շահերի ներկայացուցիչ։ 2020 թվականին կնքվել է անշարժ գույքի առողջարքի պայմանագիր 12,63,000 դրամով, որի 2/3 մասնաբաժինը չի հատկացվել ԱԹ-ին կամ վերջինս խնամակալ հանդիսացող կենտրոնին։ 2024 թվականին հարուցվել է քրեական հետապնդում։ Դեկտեմբերի 17-ին տեղեկություն է ստացվել, որ Երևանի Արշակունյաց պողոտայում գողություն է տեղի ունենում։ Արշակունյաց պողոտայի 250 կոտորակ 1 հասցեի մոտ գտնվելով ոստիկանները նկատել են վազող քաղաքացիների, որոնցից մեկը Վիգենը հայտնել է, որ փախուստի դիմող անձը գողացել է իր ավտոմեքենայի հայելիները, որից հետո ոստիկանների միջամտության շնորհիվ փախուստը կանխվել է, տվյալ անձը ձերբակալվել է։ Դեկտեմբերի 15-ին Երևանի բնակիչ 30-ամյա Գարիկը հայտնել է, որ դեկտեմբերի 14-ից 15-ը գողացել են Մարին Նրբանցքի շենքերից մեկի բակում կայանված իրեն պատկանող Chevrolet Volt մագնիշի ավտոմեքենայի դիմացի ձախակողմյան լուսարձակը եւ վնասել թափարկելը պատճառել մոտ 300,000 դրամի վնաս։ Դեկտեմբերի 21-ին Մոսկվա-Երևան չվերթի ինքնաթիռի ժամանումից հետո Զվարթնոց օդանավակայանում հայտնաբերվել է Շիրակի մարզի Հովտուն գյուղի բնակիչ 32-ամյա մի երիտասարդ, որը օգոստոսի 8-ից հետախուզվում էր կաշառք տալու եւ պաշտոնայական կեղծիքին հանցակցել է մեղադրանքներով։ Օպերատիվ տվյալներ են ստացվել, որ Արինջի բնակիչ 33 եւ 29 տարեկան երկու երիտասարդ համացանցի միջոցով ձեռք են բերում առանձնապես խոշոր չափերով թմրամիջոցներ, որոնք մասնատում են փոքր չափաբաժինների տեղադրում Երևանի տարբեր տարածքներում։ Նոյեմբերի 28-ին Երևանի Ղափանյանց փողոցում նրանք ձերբակալվել են 29-ամյա երիտասարդի վարած մեքենան տեղափոխվել հատուկ պահպանվող տարածք, 33-ամյա տղամարդու մոտ հայտնաբերվել է 47.5 գրամ տարբեր տեսակի թմրամիջոց, այդ թվում 10 գրամ մարիխուանայի, 4.5 գրամ մեթամֆետամինի, 3 գրամ կոկաինի, 30 գրամ հերոինի նման ցանկվածներ եւ մեթադոն գրառմամբ հոգեմետ 100 տեղահապ։ Դեկտեմբերի 23-ին Երևան Երազք ավտոճանապարհին բախվել են Hyundai Elantra եւ ՈՒԱԶ մագնիշի ավտոմեքենաները, վերջինի վրա բարձրացված ջրի տարաները հայտնվել են ճանապարհի երթևեկելի գոտում, վարորդներից մեկը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 23-ին Վանաձոր Ալավերդի ավտոճանապարհին Լոռու մարզի բնակիչ 21-ամյա Շամիրամը իր վարած Volkswagen Rabbit մագնիշի ավտոմեքենայով բախվել է ճանապարհի բետոնե արգելապատնեշներին, ինչի հետևանքով ավտոմեքենայի շարժիչը պոկվել եւ շպրտվել է։ Վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 24-ին Երևանի Թբիլիսյան խճողում բախվել են Tesla, Mercedes, Daewoo մագնիշի ավտոմեքենաները, 2 հոգի տեղափոխվել է հիվանդանոց։ Դեկտեմբերի 23-ին Կամազ մագնիշի ավազով բեռնված բեռնատարը Եղվարձովունի ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել գազատար խողովակներին, կոտրել դրանք ու կողաշրջվել, տուժածներ չկան։ Դեկտեմբերի 22-ին Շիրակի մարզի բնակիչ 26-ամյա Մերուժանն իր վարած Nissan X-Trail մագնիշի ավտոմեքենայով Երևան-Գյումրի Բավրա ավտոճանապարհին դուրս է եկել երթևեկելի գոտուց, կողաշրջված վիճակում հայտնվել երթևեկելի գոտուց դուրս։ Ավտոմեքենայում հրդեհ է բռնկվել, տուժածներ չկան, վարորդը եղել է սթափ։